անդրադառնամ տուգանքների չափին, այստեղ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով առաջարկվում է 137-ը 7.9-րդ հոդվածում համապատասխան լրացում իրականացնել, որով վճարի չվճարման կամ այդ կրիչը չվավերացնելու համար առաջացնում է տուգանք 15,000 դրամի չափով։ Եթե քաղաքացին օգտվել է ոչ իր կողմից ձեռք բերված կամ արտոնություն ունեցող անձի կրիչը կրող քարտից կամ արտոնությունից ընդհանրապես, ապա այս պարագայում սահմանվում է 15-ապատիկի չափով, այսինքն 15,000 դրամ, եւ երեքապատիկի չափով է սահմանվում, եթե ունի նման հնարավորություն արտոնություն, սակայն չի վավերացրել կրիչը տրանսպորտային միջոցում, այսինքն տրանսպորտային միջոց բարձրանալիս ինքը ձեռք է բերել համապատասխան իրավունք, սակայն այդ իրավունքը չի վավերացրել։ Շնորհակալություն։